սովորենք աղոթել, եւ աղոթելը մեզ ամեն ինչ կսովորեցնի։ Աստված երբ որ մարդուն ստեղծեց, իր ամբողջ կյանքի նպատակը, իմաստը ո՞րն էր։ Աղոթելն էր։ Աղոթել ի՞նչ է նշանակում։ Ձգտել Աստծուն, խոսել Աստծո հետ, մտերմանալ Տիրոջ հետ, հասկանալ Քրիստոսին եւ այդպես մոտենալ Տիրոջ, այսինքն աղոթքը դա մերձեցում է Աստծո հետ։ Բայց շատ անգամ մենք չենք հասկանում, թե ինչպես մերձենանք Աստծուն, Աստված ով է, հա, ինչ է աղոթքը ընդհանրապես։ Այդ պատճառով նախ չենք էլ հասկանում ինչ է աղոթքը, հետո ինչպես պետք է աղոթել, պարզ հասարակ խոսքերը դրանք աղոթք են, թե աղոթք չեն։ Դրա համար մենք պետք է սովորենք աղոթել եւ սիրենք աղոթել։ Եւ աղոթքը մեզ կսովորեցնի եւ սիրել կտա իրեն։ Նախ եւ առաջ աղոթքն ի՞նչ է։ Աղոթքը մտքի փայլատակում է։ Տեսել եք գիտնականները ոնց են հայտնագործություն անում։ Էվրիկա, ասեցին, չէ՞, հայտնագործություն, գտավ։ Ճիշտ այդպես էլ աղոթքը դա հայտնագործություն է։ Մտքի փայլատակում է։ Երբ որ միտքը փայլատակում է, այն ժամանակ դու մտքով աղոթեցիր։ Օրինակ, շատ անգամ եկեղեցու սուրբ հայրերը Սուրբ Գիրքը ընթերցելիս ինչ որ մի նոր բան էին հասկանում։ Այսինքն Սուրբ Գրքի նոր մեկնություն էին տալիս։ Եվ դա հենց այդ մեկնություն դա աղոթք էր։ Այսինքն մտքի թռիչքը, մտքի լուսաբանումը, մտքի հայտնագործությունը աղոթքի սկիզբն է։ Մենք պետք է մտքով աղոթք անենք։ Ձգտենք, ճիգ գործենք մտքով հասկանալու Սուրբ Գիրքը եւ ընդհանրապես աշխարհի բոլոր երևույթները, բնության գաղտնիքները քննենք, մտքի քննությունը, մտքի թռիչքը աստվածադիր հատկություն է։ Աստված մեզ այդպես է ստեղծել, որպեսզի մենք մտքով ձգտենք կատարելության, միշտ ճանաչողության, ճանաչել թե ով է Աստված։ Սուրբ Գրիգոր Նյուսացին ասում է, որ մենք Աստծուն ճանաչելով այս աշխարհում չենք դադարում ճանաչողության ձգտումից։ Մենք անընդհատ ճանաչում ենք Աստծուն, ոչ միայն այս աշխարհում, այլ նաև հանդերձյալ կյանքում։ Միշտ ճանաչում ենք, թե ով է Աստված, որտեղ Աստված անսահման, անճանաչելի, անճառելի, անիմանալի էություն է։ Միշտ ճանաչում ենք, միշտ հիանում ենք, միշտ հայտնագործություն ենք անում, միշտ թռիչք ենք ունենում, փայլատակում ենք ունենում մտքի եւ նորից ուզում ենք այդ փայլատակում ունենալ։ Այնուհետև սրտով պետք է աղոթել։ Ի՞նչ է նշանակում սրտով աղոթել։ Երկունք ունենալ, ինչպես Սուրբ Գրիգոր Նարեկացին է ասում, մի տուր ինձ երկնել եւ չծնել։ Պատկերացնում եք, կինը եթե երկնի ու չծնի, ինչ կլինի, կվիժի։ Ճիշտ այդպես էլ մենք պետք է երկնենք եւ ծնենք։ Այսինքն մեր սրտի, հոգու երկունքը պետք է մինչև վերջ լինի, մինչև վերջ, մինչև վերջ համբերենք, համբերատարությամբ սպասենք այդ մեր հոգու սրտի երկունքին, եւ մենք կծնենք հոգի փրկության, փրկության հոգի կծնենք։ Սիրտը միշտ ուզում է երկնի եւ ծնի։ Միտքը ուզում է միշտ փայլատակի, միշտ թռչի։ Սիրտը ուզում է երկնի եւ ծնի։ Մարմինը ինչ է ուզում աղոթքի ժամանակ։ Ուզում է գործակից լինել մտքին եւ սրտին։ Այսինքն միտք, մարմինն ուզում է այն անել, ինչ որ ուզում է միտքը եւ սիրտը։ Միտքը ուզում է երկնել, ուզում է թռչել, մարմինը պետք է Սուրբ Գիրքը վերցնի, աչքերով կարդա, տեսնի ինչ է այնտեղ գրված։ Այսինքն մենք մտքի այդ թռիչքին պետք է գործակից դարձնենք մարմնին։ Մարդու միջի այդ ձգտումը անընդհատ ճանաչելու, ճանաչողության ձգտումը անսահմանափակ է։ Եւ մենք մարմինն էլ պետք է դարձնենք այդ անսահմանափակ մտքի ձգտման գործակից։ Այսինքն պետք է կարդանք, պետք է քննենք, ուշադրություն դարձնենք այս աշխարհում տեղի ունեցող երևույթներում։ Իրականում ինչ որ այս աշխարհում կատարվում է, ինչ որ մի բան է մեզ սովորեցնում։ Պատահական ոչինչ չի լինում, անգամ ծառից տերևը առանց Աստծո կամքի չի ընկնում։ Եթե մենք ուզում ենք, որ մեր սիրտը երկնի եւ ծնի, ուրեմն մարմինը պետք է ծնկի։ Մարմինը պետք է աղոթքի, մեր մարմինը պետք է զգաստ լինի, թմրած, անդարմացած, հոգնած, հարբած եւ ոչ զգաստ մարմնի մեջ սրտի երկունք չի լինում։ Այսինքն մարմինը պետք է մասնակից լինի սրտի երկունքին։ Այսինքն մարմինը պետք է սիրի աղոթել, սիրի ուխտագնացություն քայլելով աղոթել, ոտքերը մաշեցնել Աստծո ճանապարհներին։ Հա։ Այդպիսի մի օրինակ կա, չէ՞, մի ճգնավոր ապրում է մի փոքրիկ քարանձավում եւ ջուրը, որ պետք է խմեր, շատ հեռու էր։ Ամեն օր 6 ժամ ճանապարհ էր գնում, գնում էր ջուրը վերցնում, գալիս էր եւ մտածում է, ասում է, ինչու էսքան ճանապարհ կտրեմ։ Գնամ մի քարանձավ գտնեմ այդ ջրի մոտ եւ այդտեղ էլ ապրեմ։ Երբ սա էր մտածում, հետևից ինչ որ մեկին է նկատում, տեսնում է Տիրոջ հրեշտակն է։ Ու ինչ ես անում, դե ասում է, քայլերդ եմ հաշվում, տեսնեմ քո հոգու սրտի երկունքի համար, այսինքն Տիրոջ համար, Աստծո փրկության համար դու քանի քայլ արեցիր, որպեսզի քեզ երկնքում վարձատրեմ։ Այսինքն ինչ որ հանուն ճշմարտության մենք անում ենք, այն քայլերը, որ հանուն աղոթքի անում ենք, չպետք է ափսոսանք։ Նրանք անպայման արդյունք կտան։ Մենք որ ուշադրություն դարձնենք մարմնի եւ աշխարհի համար ինչքան աշխատանք ենք կատարում, չէ՞։ Դրա 10%-ը, դրա 5%-ը անենք հանուն հոգու փրկության։ Օրվա ինչքան ժամն ենք մարմնին ծառայում եւ որքան քիչ մասը հոգուն ենք ծառայում։ Շաբաթվա 168 ժամերից ո՞րն է Աստծուն նվիրում։ Ընդամենը միգուցե 2 ժամ պատարագ, ինը 166-ը մարմնին, 2 ժամ հոգուն։ Եվ ինչպես կարող ենք մենք հոգով ապրել, եթե մենակ մարմինն ենք ապրեցնում։ Ուրեմն պիտի ձգտենք, որ մարմինը լսի հոգուն, մտքին լսի, ենթարկվի, կատարի այն, ինչ որ հոգին ու միտքն են ուզում։ Այն ժամանակ անգամ մեր մարմնավոր, մեր աշխարհային գործերը կլինեն հոգևոր երանգի տակ։ Գեղեցիկ իմաստություն կունենանք մենք։ Այսինքն մենք աշխարհիկը կանենք հոգևորի նման։ Մի ճգնավոր է լինում, աշակերտին ասում է, պետք է գնանք քաղաքում քարոզենք։ Գնանք, ասում է, հայր սուրբ։ Գնում են ամբողջ օրը պտտվում են, հետ են դառնում, չեն քարոզում։ Ասում, բա խի չքարոզեցինք։ Մեր ներկայությունը մարդկանց մեջ արդեն կենդանի քարոզ էր։ Այսինքն, երբ որ մարդը քրիստոնյա է, Քրիստոս ինա է, Քրիստոսի մեջը, կարող է խոսք էլ չասի, կարող է մի գործ էլ չանի, բայց իր ներկայություն, իր քրիստոնեական կերպարը, Աստուծո պատկերը, որտեղ մարդը Աստծո պատկերը ու նմանությամբ է ստեղծված, ակնհայտ երևում է մարդու մեջ եւ կենդանի քարոզ է։ Ուրեմն մենք այնպիսի, ինչպես երեխային, չէ, մենք նայում ենք, ուզում ենք ուտենք։ Ինչ ենք ուզում երեխային ուտել, բայց մենք դառն ենք, չէ, դախ ենք։ Մեզ նայողը մեզ չի ուտի, չէ։ Թունավոր մեզ ուտի, բայց երեխային որ ուզում ենք, տեսնում ենք, ուզում ենք Սիրելու առումով, էլի, հա, որ տենց ուզում ես ուտել ասելով այնքան քաղցր է, այնքան համով է, այնքան մաքուր է, այնքան սուրբ է, որ ուզում ես գրկես, ուզում ես սիրես, չես դիմանում, չէ՞։ Չես դիմանում, ինչքան քաղցր է։ Բա մեզ Քրիստոս ավետարանում ասել է, մինչև չլինեք երեխաների նման, չեք մտնի երկնքի արքայություն։ Ասենք մինչև ձեզ չուտեն, չեք մտնի։ Հիմա մենք այս սրան պիտի ձգտենք։ Այսինքն մենք պիտի ձգտենք այս կյանքին, այս գեղեցիկ, սքանչելի իրողությանը, որը շատ պարզ է, բարդ բան չկա այնտեղ, որ մենք լսում ենք, չէ, բոլորս էլ համաձայնում ենք, ասում ենք այո, բայց երբ որ գալիս է կյանքում պետք է այդ իրականություն դարձնենք, տեսնում ենք, թե մենք ինչքան ենք թերանում, ինչքան ենք մենք ծուլանում, տեսնում ենք ինչ պարզ հասարակ բաները մենք այնքան ենք բարդացնում, հա, որ չենք կարողանում պահել։ Ասել ա մի ծուլացի, ասել ա զգուշ եղիր հեռուստացույցից կամ հեռախոսից, զգուշ եղի, ծուլացի, տեսնում ես քո վրա իշխում է, տեսնում ես առանց վարանելու, առանց դժվարության հրաժարվիր։ Եվ նույնպես մյուս բաները։ Շատ հասարակ պարզ։ Հրաժարվիր եւ չես ափսոսա։ Կզոհաբերես եւ ավելին ձեռք կբերես, որտեւ սերն ինչ է, սերը զոհաբերություն է։ Պարտադիր չի գնաս դու մեռնես։ Զոհաբերությունը ամեն ակնթարթ է լինում, ամեն վայրկյան է լինում, մարդու ամբողջ կյանքը կարող է սիրո զոհաբերություն լինել, հա։ Եթե մարդ ուզենա։ Եթե չուզենա, ոչ մի զոհաբերություն չի լինի։ Ինչ սա պես զոհաբեր։ Ապրում ենք էլի մեր մար։ Ինչն է սա պես զոհաբերվել, չէ, չես ապրում։ Եթե չես զոհաբերում, ուրեմն չես ապրում։ Գոյատևում ես, քարշ ես գալիս։ Բայց արժե սիրո համար զոհաբերվել, չէ՞։ Ամեն։